Այսօր ժողովուրդյան ես Նարինեի հետ անելու եմ մի շատ ծանր վիրահատություն, հուսով եմ մեր մոտ կստացվի։ Գնացինք խաղում ենք ժողովուրդյան քիրուրգի սիմուլյատոր։ Նարին, դու սրտի վիրահատությունից ո՞նց ես վաբշեր։ Շատ ուժեղ։ Ես էլ եմ շատ ուժեղ, так что արի, տենանք էս մարդու հարցերը ո՞նց ենք լուծում։ Մի դեպ մենք Բոբին ենք վիրահատում, Բոբի սիրտը չգիտես խի, մեր մոտ հենց ամենաառաջի վիրահատությունը սրտի վիրահատությունն է ու էս խեշ մարդը ընկել է մեր ձեռի տակ։ Իմիջելո ժողովուրդյան, կոմենտներում գրեք, թե մարդու օրգանիզմի մեջ քանի լիտր արյուն կա, մենք մինչև վիդեոյի սկսելը ուզում ենք հիշեինք, ուժ գուգլեցինք, բայց փորձեցինք հիշել, տենցե ոնց որ չստացվի, չէ՞ նարին։ Ահա, в общем, կոմենտներում գրեք, թե մարդու օրգանիզմի մեջ ընդհանուր քանի լիտր արյուն կա։ Մեկ էլ այս վիդեոյի տակ գրեք հետաքրքիր խնդալու կոմենտներ ու հաջորդ այս խաղի վիդեոյում կհայտնվեն այս վիդեոյի տակ գրած ձեր խնդալու կոմենտները, 5 հատ կոմենտ կամ 3 հատ կոմենտ կհայտնվի էկրանին, նենց որ սպասում ենք ձեր կոմենտերին, ինչով ոբի հարցերը լուծելը, ժողովուրդ եկեք մենք մեր ձերի հարցերը լուծենք, հասկանանք ձերը ոնց է կառավարվում։ Բութի ուправլենիան տեսա։ Так, իմիջելո ցելը ժամը նայեք, նարին ծանոթ ժամ չի՞ այս ժամը։ Այո, այս ժամից արմ գեյմեր ունեցել է։ Այո, փոքր ժամանակ, իսկ հիմա շատերն են ունեցել այս ժամից, որ կալկուլյատոր էր ինքը չնաց, ահա որ փոքր էին կնոպկեքը, դաժե ես հիշում եմ, որ այդ ժամանակ փոքր էին, մատերս փոքր էին, մեկը դաժե փոքր մատերով չեր ելնում այդ կալկուլյատորը կառավարել, այդ զուտ ձևի համար էր, էլի սիրունություն էր, չափազանցություն էր այդ ժամանակ։ Լավ, այս ժամը թողել ենք մեր Բոբի օրգանիզմի մեջ, հա, ոնց հասկացա։ Դե իստովա, տենց են անում, չէ՞, բժիշկները։ Լավ, վերևի աջ մասում տենում ենք, թե ինչքան արյուն կա մեր Բոբի մեջ, 5600 միլիլիտր։ Իսկ ամենաաշկոմը թե ինչ արագությամբ է ինքը արյունը կորցնում։ Ուսանք նորմալ կլինի։ Օքեյ, լավ, հիմա։ Էսի իջացնել, հանելն է ձեռը, դա հասկանալի է, ասեղ ես տեսել եի, հա, ես էլ։ Ոբշեմ էս ձեռի շարժումները մենք կառավարում ենք մկնիկով։ Արի, պարկով շիկի ռեժիմն է էսի, արի, արի, արի։ Հələ մի ոպե կարանք մի հատ պուպուշանենք մեր Բոբին, այս էլ։ Արա կպավ։ Կպավ, հələ մի ոպե։ Հայք, էսի ձեռնա շարժում աչ կլիկը, ահա, օքեյ, ցախ կլիկը իջացնում բարձրացնում, այսինքն մենք սենս կարանք անենք ու մատերն էլ, մատերն է ոնց էր, A, W, E, R, ոբշեմ, սենց մի բան, ահա, հա, լավ, ոբշեմ, աշխենք բրնեցինք ծիցին, հիմա լավ, սիրտը վիրահատելու համար մեզ ինչա պետք, մեզ, այսինքն ճիշտ ինչ պետք չի, մեզ ոսկոր պետք չի, ոնց հասկացա, այս ոսկորի հարցերը պտի լուծենք, ընդ մեզ հոգ է պետք չի ոնց որ, ու պտի հանենք էլի, ջարդենք, ոնց պտի հանենք, չհասկացեմ գործիքներ մենք ունենք դրա համար։ Վաո, տակ այդ եմ սիրտը երևում է ոնց որ սրտի աշխատանք։ Սիրտը, էտի սիրտը չէ, էտի ոնց որ փոքնա։ Հա, հինը, հինը, որը տեսա։ Դզից։ Так. Արա ժամըս։ Ասենք քի թռավ ժամըս։ Չգիտեմ, բայց այս ժամը, ա, ճիշտ է, տես։ Մարդու ոքան չի գալու։ Հա, լավ, լավ։ Էդ մի հարցը բախտը բերեց մեր Բոբի։ Հիմա էս ոսկորները սրանով կարանք կտրտենք։ Չգիտեմ, բայց զգուշ։ Զգուշ, կամած։ Ահա, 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 ջարդինգ։ Յե, առաջի ոսկորը։ Բայց դու ի՞նչ գիտես սրտի ջարդենք։ Հա, ոնց պետք է հանենք։ Ոնց պետք է հիմա սիրտը հանենք։ Հա, բայց պետք է հանենք, պետք է հանենք, թազը սիրտ դնենք։ Ահա, ի՞նչ պետք է հանենք դու կարծիքով։ Լավ, սիրտը։ Հա, բայց ասենց շատ անլոգիկա է։ Հիմա։ Հեսա կմեռնի։ Դե հիմա։ Իդե պետք է արագանենք, քանի սկսես սկսել ենք։ Հեսա, բայց YouTube-ը կբլոկի էս վիդեոն։ Ուսամ չի բլոկի։ Արա, այնպես կոմ։ Ա, չիլ նման էլեսի։ Լեմիրա պստե կարծեմ դեղեր ունենք է, որ պետքա սրսկենք իր արունը սկսեր ավելի քիչ գնալ։ Ահա, ճիշտ է, տոշնի բր։ Արա դես։ Ա, տենկում գցի շատ։ Սա դեմքն է ճղելու։ Լավ, ահա։ Այս շորը գցելենք, որ չերևա, որոնդ է թոքնե ճղեցինք։ Որըս իջա կատարվում։ Արա, չի։ Ա, բոբջան կներես, ես չեի ուզում։ Ես էսի չալը սпасեք, էսի քելեք վեկալենք միապ։ Ահա։ Դա արա չի չի չի։ Է։ Էսա քեզ էս սրսկելու։ Պերսոնաժը քնի, իխոս։ Ահա, դավայ սրսկի։ 3 2 1 0։ Յե, արա չի ավելի շատ էի դու։ Ես բաժակով խմենք Բոբի կենթանի կենս։ Ահա, նա բռնել ենք, դավայ սրսկի, սրսկի, արա սրսկի։ Ահա, վсё, սրսկեցին։ Սրսկի։ Էհե, ահա, վсё, դան արա շպրիցը թողի մեջը։ Ուրտա բրա մեխկա Բոբը։ Հանի, չի հանում։ Խեղճ Բոբ։ Ահա, արունը չի էթում։ Դզվավ, վсё, լավ, Բոբի վիճակը նորմալ է։ Ես բաժակով խմենք Բոբի կենթանի կենս։ Այն դրել, այն դրել ինչ կա։ Ինչ դրել, ուրա դրել։ Ամենաձախ կողմը։ Դրել։ Այնա ծակող։ Վիրահատության ժամանակ նարին տրամաբանորեն դրել ինչի՞ համար պետք է լինի։ Ոսկոր կտրելու։ Հիմա միապ է, սա սարկազմ է, թե ոչ։ Այո, ծավալ սրտի, այո, սիկանանք ջարդենք։ Այո, ի՞նչ է սանում։ Դուզում են ոս, ահա, այնա ոսկորը ջարդեցինք։ Հա, բայց ո՞նց կարելի է ասենց։ Ի՞նչ, ի՞նչ անեմ, ես էս խաղի ռազրաբոչիկների մեջ պտի ասվի։ Չագուչ։ Չագուչ, ի՞նչ պտի անես։ Ջարդենք, ահա, արա հենց սկզբից է չագուչով պտի անենք։ Իսուրենք, ահա, ահա, վсё, ասքան բա։ Հիմա նայ, ես ոսկորը վերցնում ենք։ Ահա, գցում ենք գլխի վրա։ Հələ սպասի, թոքը կարանք անենք։
Ստոքը հանի։ Կտրտում ենք ստեղ ինչ կա չկա։ Այդ մեխ կարա բոբը։ Լավ, այս չգիտեմ ինչ ենք կտրում, բայց կտրում ենք։ Բայց արում չի եթում, նայ։ Օպա, թոքը հանել ենք։ Յե, հա, լավներ։ Հենա սիրտը երևում է արդեն։ Հաջորդ թոքը։ Օրինակ սիրում ծաղի փոկելու ինչ որ խաղ չկար։ Շեշ, ի՞նչ սիրուն ծաղիկ։ Հենա մի դոպե։ Հանի, արա, հա։ Լավ չի ջարդե ոսկորները։ Որը ինչ փոկով, լսպաս, չգիտեմ ինչ ա փոկվե, բայց մի բան փոկվել է, լսպասեք։ Դավ այ, ահա, հանեցինք, էսիշնա։ Փաճախն է ստամոքս դեշտը, չգիտեմ։ Փաճախ, փաճախ։ Ոնց հիմա սիրտը պիտի հանես։ Սրտի լարերը պիտի կտրեն կլապաններով բանով, արեն շպրից ինչ եղավ, հեսա։ Հələ դավ այ։ Ահա չէ, նա դրվավ։ Արա ինձ է սրսկեցի։ Վա։ Այ էդի։ Էս հրա պրատիվա յա դուր էր են հակառակ էֆեկտը որ տալիս էր։ Արմեն, դու հիմա էս խաղի մասին ինչ գիտես։ Չի ոչի բան, են մեկը պրոստը որ սրսկեցի, ահա այնա, թոքը անեցինք, լավ։ Են մեկը հիշում ես որ սրսկեցինք ավելի արագ սկսավ արունը գնել։ Հա, հա, հա։ Այդ շպրիցն եմ ուզում ես գտնեմ։ Հենց նոր դետ էի վերցրել իմ հիշելով։ Չէ, ինի կապույտ էր։ Ճիշտ մեկ վիրահատության ժամանակ բժիշկը էս վիճակը մլնի։ Հո, հոկտեմբերյանը միստովում է սենց եմ իրահատություններն է անում։ Ոսի զզվելի խաղա։ Հավից իշտ է զզվելի։ Լավա, բան, վեպքով չեմ ես նստաց, աշկերս ծաված, ինչ ես բան գալի, շպրից միատես հեսկեմ, որ շպրտեցինք միջը, կարա, ահա, դավ է, արա բրնի, իզիվացի ստո վիճեք ալ Չարմոն։ Այսի պետք է կտրենք մի հատ, այսի։ Կտրի հանել։ Ահա, վсё, կտրեցինք տոշնյա։ Բայց արուն չի մնաց։ Սիրտը պետք է հանենք, հələ որ։ Ահա, հանեցի օրը։ Դզից։ Ստե արեն կավա թազը սիրտ գալը մի ոպե, բայց պետք է անենք, պետք է որ ստե թազը սիրտը լինի ինչ որ դեր։ Պետք է ոնց պետք է որ։ Դա պետք է հանենք։ Հեսա, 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 այս ինչա։ Հələ մի ոպե։ Արա սպասի սրսկինք։ Մեռավ էս խեղճ հարիֆը։ Լավայ, 3-2-1-0, I love Sadakh։ Ահա, վсё։ Դզից։ Պատրաստ։ Շոյելով բացի կբացի։ Ահա, այնա թազա սիրտը։ Յե։ Հա, բայց ես իմաց ուղիղ գնենք օրինակ։ Շատ իմանամ։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է, ոնց պետք է կպցնենք մենք ոչ թե դնի։ Դե թե կուզ։ Լայ։ Այո։ Վերջապես ժողովուրդ։ Վիրահատությունը բարեհաջող անցավ, Սավոք Հիվանդը մահացավ։ Օրո, բոշկիկն է հաջորդը, դզզեց։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ինձ թվում է ավանեցիք, եթե ավանեցիք, լայքեր եք դնում, մենք բաժանորդագրվում ենք ալիքին, որ հաջորդ վիդեոյում մենք Բոբի բոշկիկ ամենք իրար հետ։ Так что, спасам լիքը լայքերին։ Այո, հա, օ, ճիշտ է, կարելի է հանել ծախել։ Ու իհարկե կոմենտների մասին չմոռանաք, ժողովուրդ ջան։